Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, ես մի քանի վարկյան սպասեմ, մինչև բոլորը միանանք եթերին։ Ծանոթացեք, խնդրում եմ, դուք Node.js-ում եք, ես այսպես բարև եմ բոլորին, ես Ներսեսն եմ, Node.js-ի հիմնադիրը եւ ձեր խոնարհ-ծառան, ողջունում եմ բոլորի, հարգելիներս։ Այսօր մենք կրկին ստացանք մեծ քանակության բեռներ, այսինքն 7 մեծ բեռնատարներից, որոնք բեռներով ուղևորվում են, ուղևորվել են արդեն դեպի Հայաստան, Մաքսատանն են մասամբ, Լարսն են անցնում, մի խոսքով եւս 3-րդ այսօր ժամանեց կրկին մասամբ պատվերներով, մասամբ ազատ ապրանքներով եւ այդ ապրանքների մեջ կա որոշակի ապրանքների խումբ, որ անպայման կուզենայի առանձին ակցիաների տեսքով ներկայացնել։ Օրինակ ամենահայտնի ակցիաներից մեկը առհասարակ Starwind-ի 55 դյումանոց 4K Ultra HD Smart Android TV հեռուստացույցի տարբերակն է։ Այս ակցիան մնացել է ընդամենը, այս ակցիային մնացել է ներողություն եմ խնդրում, այս ակցիային մնացել է ընդամենը, ներողություն, ես կապի խնդիր կարծես ունեմ, ներողություն, հիմա ամեն ինչ պարզ է, ահա, ներողություն եմ խնդրում, կապի խնդիր էր կարծես, թե կամ ինչ-որ Facebook-ի application-ի խնդիր էր, մի խոսքով, հարգելի հետևորդներ, սա 55 դյումանոց Starwind-ի 4K Ultra HD ամենահայտնի, ամենավաճառվող, ամենավաճառված հեռուստացույցներից մեկն է Հայաստանում, այն արժե 209,000 դրամ, այն մոտավորապես 100-120,000 դրամ ավելի մատչելի է, քան նման հեռուստացույցները վաճառվում են Հայաստանում Starwind-ից կամ այլ բրենդերից։ 55 դյույմ, տեսեք, 140 սանտիմետր անկյունագիծ, այստեղ կա Android համակարգ, այստեղ կա 1 տարի պրեմիում երաշխիք, այստեղ կա Smart TV բոլոր հնարավորությունները, ինչպես տեսնում եք, PVR, DVB, այսինքն անտենայով նույնպես հանգիստ աշխատում է, HDMI, USB եւ այլն եւ այլն։ Այստեղ կա ամեն ինչ, որպիսի դուք ձեզ զգաք ժամանակակից կամ գերժամանակակից հեռուստացույցի տեր։ Եվ այն ակցիայի մեջ է։ Ակցիայի գին ունի 209,000 դրամ։ Ինչու եմ հատուկ ուզում շեշտել դա, տեսեք, օրինակ այս խմբականակի մեջ 11 հատ եւս ժամանել է, նրանից հետո ժամանելու է եւս 9 հատ եւ ակցիան ավարտվում է ցավոք արտադրողի մոտ, ակցիան ավարտվում է ցավոք, այս ակցիան չեն կարողանալու երկար շարունակել, այսինքն վերջին 20 գնորդներն են լինելու եւ դրանից հետո գինը մոտ 30,000 դրամով ավելի թանկ է լինելու, արդեն արտադրողից ստացել ենք տեղեկատվությունը, այնպես որ նույնիսկ այն մեծ քանակները, որոնք մենք պատվիրում ենք նրանց մոտ, չեն կարողանում օգնել, որպիսի կարողանանք ավելի մաչելի գինը ապահովել։ Շնորհակալ եմ բոլորին լայքերի համար, հարգելիներս, նախ ուզում եմ ողջունեմ բոլոր մարզերին, ոչ միայն Երևանը, բոլոր մարզերին եւ Արցախը, եւ շարունակեմ ձեզ տեղեկացնել մյուս ակցիաներից։ Մենք այստեղ ունենք Samsung 65 դյումանոց հեռուստացույց Ultra HD կրկին 4K, որը ակցիայի շրջանակներում վաճառվում է 499,000 դրամով։ Այս սրանից մնացել է վերջին 2 հատը։ Դրանից հետո գինը պետք է բարձրանա, որովհետև ցավում եմ, բայց ամբողջ աշխարհում հեռուստացույցների գները ունեն այնպիսի գնային տենդենս, որ հիմա ավելի լավ գնով եք գնելու, քան ամանորին։ Հավատացեք, ձեզանից շատերը բավական մեծ գումարներ կխնայեն, եթե չսպասեն ամանորին, ամանորի ակցիաներին, այս տարի պանդեմիայի հետևանքներով, չիպերի պակասորդի պատճառով հեռուստացույցների եւ մոնիտորների գները ցավոք բարձրացել են, որովհետեւ քիչ է չեն հասցնում արտադրել արտադրողները եւ կա այսպիսի մի խնդիր։ Starwind-ին կրկին ցույց տամ ձեզ Starwind-ի ակցիան, սրանք այդ մոդելներն են, որոնք ակցիայի մեջ հասանելի են, այստեղ կան իհարկե մոդելներ LG-ից, այստեղ կա TCL, այստեղ կա Hisense, նույնիսկ տեսեք, այստեղ գնորդի համար հատուկ բացել ենք, որպեսզի նա գնա հատի Hisense, Xiaomi հեռուստացույցներից 50 դյույմերը 259,000 դրամանոց դեռ հասանելի են, իդեպ ասեմ ձեզ, որ մեզ մոտ արդեն ծանր կենցաղային տեխնիկան վաղուց հասանելի է եւ շատ հաճելի գներով, օրինակ սա Hyundai-ի կողմից արտադրված բավական լուրջ սառնարան է, իսկապես լուրջ, բավական լավ, այն 500,000 դրամից ավելի թանկ արժե, բայց նման սառնարանները այլ բրենդերից արժեն 800-900,000 դրամ, այստեղ բավական լուրջ հնարավորություն ունեք, երկու կամերայով սառնարան է, այնտեղ հերվում, ինչպես տեսնում եք, Bosch-ի եւ LG-ի սառնարաններն են, սա ամբողջը չէ, մենք պահեստում էլ ունենք, ավելի ցածր, ավելի բարձր հնարավորություններով, մի խոսքով, հարգելիներս, սառնարաններից անցնեմ մյուս ակցիաներին, որոնք շուտ են ավարտվելու։
Starwind-ի 56.900 դրամ արժեցող միքսերները, հարիչները։ Այս միքսերների հարիչ ակցիան ավարտվելու է վերջին 60 հատն է մնացել, կոպիտ ասած հասանելի ակցիայի գնով։ Դրանից հետո գինը պետք է վերադառնա իր նախկին գնին 77.900 դրամի։ Ասեմ ձեզ, որ շատ լավ առաջարկ է, եթե հիմա գրեք մեր աղջիկները ձեզ կօգնեն, կոնսուլտե ձեզ հարիչի արիք ունեիք։ Ի դեպ ասեմ, որ այս հարիչով կարող եք նաև մսի հետ աշխատել, այսինքն ինքը շատ ունիվերսալ հարիչ է հանդիսանում, սա սովորական հարիչ չէ, այն բավական հաճելի հարիչ է։ Ակցիաներից, այո, 43 դյումանոց Hyundai 4K հեռուստացույցներն են ժամանել, սա մի մասն է, մենք այս հեռուստացույցներից դեռ մեծ քանակով ստանալու ենք, այստեղ կարող եք չշտապել իրականում։ Այս հեռուստացույցները մինչև 200,000 արժեն, բայց նրանք Android ունեն, նրանք ունեն smart համակարգ, շատերը, շատ մոդելներ կան, որ ձայնային որոնում ունեն նույնիսկ։ Մի խոսքով, իրականում գեր ժամանակակից տեխնիկա է, որը որ բավական մաչելի է։ Ձեզ պետք է ասեմ, չնայած շատերը գիտեք, որ մաչելիությունը Note-ում ապահովված է առաջին հերթին նրանով, որ մենք օգտագործում ենք մեր գործի մեջ, մեր աշխատանքի մեջ արհեստական բանականության տեխնոլոգիաներ, եւ մենք կարողանում ենք ամեն ինչ կազմակերպել շատ ավելի մաչելի գներով եւ մաչելի ժամանակային եւ նյարդային ծախսերով, քան շատ մրցակիցները։ Այդտեղ մենք լուրջ առավելություն ունենք։ Իրականում ապրանքներ կան, որոնց մոտ մեր ինքնարժեքը նույնիսկ ավելի բարձր է, քան մեր մրցակիցների մոտ, բայց մեզ մոտ վաճառքի գինը ավելի մաչելի է, որովհետև մենք օգտագործում ենք գեր ժամանակակից AI, այսինքն արհեստական բանականության տեխնոլոգիաներ։ Ասեմ, որ Samsung-ից բավական հետաքրքիր տեսականի է ավելանում, եւ շուտով մեր կայքում ավելանալու է եւս 31,000 անուն կենցաղային տեխնիկա, այսինքն գրեթե ողջ կենցաղային տեխնիկան, ինչ որ հասանելի է Հայաստանում, պլյուս 29,000 անուն ապրանք։ Այո, կատակ չեմ անում։ Մեզ մոտ ներկայացված չի եւ չի լինելու թուրքական ապրանքները։ Մենք չենք ներկրում, չենք պատրաստում եւ չենք էլ պատրաստվելու ներկրել թուրքական կենցաղային տեխնիկա եւ առհասարակ թուրքական ոչինչ։ Նույնիսկ լվացքի փոշիները, նույնիսկ կենցաղային տնտեսական ապրանքները, օճառները եւ այլն գործիքները, որոնք մենք ռեգուլյար ներկրում ենք, այստեղ ոչ մի թուրքական բան չկա։ Եվ սա սկզբունքային է մեզ համար, մնալու է այսպես, եւ մենք շարունակելու ենք հորդորել բոլորին առհասարակ կտրվել այդ չարիքից։ Եկեք էսպես ասեմ։ Մի խոսքով, հարգելիներս, եթե հարցեր են առաջանում, գրեք մեզ, գրեք ուղիղ զանգեք 060-707-777։ Ճիշտ է, հիմա սրահում հերթ է, ինչպես տեսնում եք, այստեղ միաժամանակ մի քանի հոգի ապառիկներ են ձևակերպում եւ խորհրդատվություն են ստանում։ Ստացի, կներեք ռուսերենի համար, խորհրդատվության համար մի զլացեք մեր մասնագետների հետ խոսալ։ Իսկապես խորհրդատվությունը կարող է օգնել ձեզ մի քանի տասնյակ, մի քանի 100,000 դրամ գումար խնայել։ Մի ալարեք, մի զլացեք, իսկապես զանգեք, մենք հեռախոսով լիարժեք նույն կերպ ենք կոնսուլտացիա անում, ինչ սրահում։ Մեզ համար տարբերություն չկա, հաճախորդը հասել է սրահ, թե հեռախոսով է զանգել։ Մենք լիարժեք սպասարկում ենք նույն կերպ։ Շնորհակալ եմ, որ դիտում եք, հարցերի դեպքում գրեք անպայման, մեր աղջիկները կպատասխանեն, ես ինչպես տեսնում եք, ես էստեղ մի քանի հարց տեսա, շուտով ձեզ կպատասխանեն, ուղիղ կգրեն։ Շնորհակալ եմ բոլորին լայքերի համար, շնորհակալ եմ, որ դիտում եք, հարգելիներս, եւ եթե հարցեր ունեք, անպայման դիմեք մեզ, որովհետեւ ձեզ սպասարկելու ենք ըստ ինժեներական մոտեցումների, ոչ թե ըստ առևտրականների մոտեցումների։ Եվ եւս մեկ անգամ մերսի բոլոր լայքերի համար։ Առայժմ, հարգելիներս։